Մույգ ապրոս կասվաժե անյակոպյանում։ Եվրասիական մեդիա ֆորումին ադրբեջանցի լրագրողը փորձեց հասկանալ, թե ինչու է Աննա Հակոբյանի որդին ծառայում Արցախում, ավելին, թե ինչպես կարելի է խոսել չատելուց, եթե Նիկոլ Փաշինյանը մայիսի 8-ին մեկնել է Արցախ ու պարել։ Դուք եւ ձեր ամուսինը Նիկոլ Փաշինյանը հայտնի եք որպես Հայաստանում իշխանությունը 20 տարի զավթած Քոչարյանի եւ Սարգսյանի ռեժիմի դեմ պայքարողներ, բայց հետաքրքիր է, որ դուք ձեր որդուն զինծառայության եք ուղարկել Լեռնային Ղարաբաղ։ Այստեղ հանդիպման մոդերատորը ստիպված ընդհատեց ադրբեջանցում։ Դուք տվեք ընդհատել, հայտարարություն անելու փոխարեն հարց տվեք։ Պարոն Փաշինյանը մայիսի 8-ին գնացել է Ղարաբաղ ու տեսախցիկների առջև պարել։ Ինչպես է հնարավոր ստեղծել վստահություն նման քայլերից հետո։ Երկրորդ հարց տալ թույլ չտվեցին։ Աննա Հակոբյանը նախնշեց, որ չի ցանկանում մտնել մանրամասների ու քաղաքականության մեջ եւ իր ուղերձը ներկայացնում է որպես կին եւ մայր։ That's why our son is serving in the army in Nagorno-Karabakh. Պատերազմը դեռ չի ավարտվել, դրա համար մեր որդին ծառայում է Լեռնային Ղարաբաղում, պետք է սկսենք վստահել միմյանց։ Մտածենք հարցը ոչ թե պատերազմով, այլ բանակցությամբ լուծելու մասին։ 2016-ին Ադրբեջանը մեծ պատերազմ սանձազերծեց, երկու կողմից հարյուրավոր երիտասարդներ զոհվեցին։ Իմ ուղերձն այն է, որ նման բան այլևս չկրկնվի։ Աննա Հակոբյանը նշել է, որ հայկական կողմը պատերազմ երբեք չի սկսել, ադրբեջանցի լրագրողին հիշեցնելով իր երկրից հնչող հայտարարությունները։ You are talking about messages coming from our family or Armenian side, you have to remember. Դուք հարցնում եք, թե ինչ ուղերձ է հղում մեր ընտանիքը եւ հայկական կողմը, հիշեք ձեր կառավարության Իլհամ Ալիևի հայտարարությունները։ Դուք ինձնից լավ գիտեք, թե ինչ ճշնամանք կա նրա ելույթներում, իմ ուղերձն է։ Եկեք սկսենք դադարել ատել միմյանց, դա շատ դժվար է, բայց ոչ անհնար։ Աննա Հակոբյանը նշել է, որ կանայք ու մայրերը կարող են այդ ուղերձը փոխանցել որոշումներ կայացնողներին, բանակցողներին եւ միջնորդներին, որպեսի պատերազմ այլևս թույլ չտա։ Եվ հարցը լուծեն բանակցությամբ։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։